Տեսեք, կարդամ, լսեք։ НАТО вновь подтвердил признание территориальной целостности, независимости и суверенитета Азербайджана. Об этом говорится в декларации Североатлантического альянса, подписанной главами государств и правительств, участвовавшими в заседании Североатлантического совета в Брюсселе в среду. Мы продолжаем поддерживать право всех наших партнеров сделать независимый и суверенный выбор по внешней политике и политике безопасности без внешнего давления и принуждения, говорится в документе. В декларации вновь подчеркивается приверженность поддержки территориальной целостности, независимости и суверенитета Азербайджана. Ուշադիր. В этом контексте мы продолжаем поддерживать усилия по мирному урегулированию конфликтов на Южном Кавказе на основе этих принципов и норм международного права, Устава ООН и Хельсинкского заключительного акта. Мы настоятельно призываем все стороны конструктивно и с усиленной политической волей работать над мирным урегулированием конфликтов в пределах установленных рамок переговоров, отмечается в декларации. Ստորագրված փաստաթղթերի, ամրագրված մադրիդյան սկզբունքների, պահանջների հիման վրա։ Շարունակեմ։ Конфликт между двумя южно-кавказскими странами возник в 1988 году ввиду территориальных претензий Армении к Азербайджану. Нагорный Карабах и семь прилегающих к нему районов, 20% территории Азербайджана, ուշադիր, находится под оккупацией вооруженных сил Армении. Ինչ եք ուզում, արա։ Ասեք տենամ։ Էս բոզի տղան ստորագրել է, հասկանում եք։ Վավերացրել է, ներողություն, վավերացրել է նախկինում ստորագրված բոլոր փաստաթղթերը։ Վանեցողլիները, Վազգենողլիները, որոնք պիտի որ գրագիտություն ունենան, ճիշտ է։ Առնվազն, եթե այսօր մտել են քաղաքականություն են խաղում, ապա նաև դու պիտի տիրապետես Հայաստանի սահմանադրությանը, օրենսդրությանը, պահանջներին եւ այլն։ Վիժվածքներ, եթե դուք գիտակցություն չունեք, մտել եք ժողովրդի մեջ, բնակչության մեջ, ազգի մեջ, հա? Էս ինչ կապիկություններ եք անում, վիժվածքներ։ Հա? Հարց եմ տալիս։ 30 տարի ֆինանսավորվել ազգային անվան ներքո, պետբյուջեն թալանվել, մեր երեխաներին տանել ցեղասպանել, որևիցե մեկը դրա մասին չի խոսում։ Ռաուֆը խոսում է, ասում է դա կարմիր գիծ է։ Ղարաբաղը չի կարելի ճանաչել։ Ինստրուկցիա կա, ինստրուկցիա, հասկանում եք։ Իմ ասածները չի, սա կդնեմ այդ տեսագրությունը կլսեք։ Նույնացնել Ղարաբաղը Հայաստանի հետ, դա այն կարմիր գիծն է, որը չի կարելի հատել։ Այն ինստրուկցիան է, սենց, որտեղ պետք է սենց կարմիր գույնով գրած լինի։ Մի արա։ Ուր գնում ես, նորից գալիս ես Հայաստան, մեր պապերի երկիրը հզոր հաղթական։ Աշխարհի մեջ մի ազգ, մի ժողովուրդ, իրար հետ մի ուժ ունի մեծ խորհուրդ։ Վերջ Թավիշին։ Հայ դեմը խաղ չկա, արդեն 100 օր ա, Հայաստանում վարչապետը կարևոր ա։ Ու արդեն 100 օր ա, Հայաստանս լուսավոր, լուսավոր։ Կողմ 58, Տեսնում եք ինչ ծափահարություններ են, լսում եք, չէ՞, ձեր խուլ քյառ ականջներով լսում եք, չէ՞։ Էդ դուք չեք ծափահարում, է։ Էդ ծափահարում են լֆոները, շմայսները, դոդիկները, Նաիրա Զուրաբյանները, խերժոները, լսում եք, արա, էй պոռնիկներ։ Հեսա մի հատ էլ դնեմ, որ մի հատ ձեր այդ քոռ աչքերով էլի նայեք։ Մի րոպե։ Ծառուկյանի Քոչար Հեսա մի րոպե։ Քվեարկության է դրվում Նիկոլ Փաշինյանին Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնում ընտրելու մասին հարցը։ Քվեարկություն։ Նիկոլ Փաշինյանի, ուշադիր լսեք, ես հո չեմ ստեղծագործում, նախագահի, վարչապետի պաշտոնում ընտրելու հարցը։ Դուք եք ընտրել։ Եթե դուք եք ընտրել, ինչի՞ է եկել մտել ազգային ախոռ, նշանակվում է պոռնիկների կողմից։ Տեսեք, կոնկրետ փաստեր եմ խոսում, փաստեր եմ ձեզ ներկայացնում։ Լսում եք է։ Շարունակեմ, նայեք, ովքեր են ընտրել, Դոդիկը, որ իբր թե չսխմել, հա, ասի, նայ պիդր, կոճակը սխմի, դու պարտավորություն ես ստանձնել պիդր, ծառայելու խերժոյի։